Թուրքիայում հունիսի 24-ին կայանալի կարտարարդ նախագահական և խորհրդարանական ընտրություններից 6 օր առաջ պաշտոնական Անկարան ազդարարում է հյուսիսային Սիրիայում գտնվող Մանբիջ քաղաքի շորջ ծագած ճգնաժամը հանգուցալուցված է։ Թուրքիայի նախագահի պնդմամբ քրդական ուժերի վերահսկողության տակ գտնվող և կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող այս քաղաքի մատույցներում տեղակայվել են թուրքական բանակի ստորաբաժանումները։ Ինչ էինք մենք ասում, ահաբեկիչները լքելու են Մանբիջը և նրանք արդեն իսկ լքում են այդ քաղաքը։ Այժմ մեր ուժերը սկսել են պարեկային ծառայություն իրականացնել Մանբիջի շրջանում։ Ինչու դա տեղի ունեցավ, որովհետև մենք շատ լավ ենք պատկերացնում, թե ինչ քայլերի է պետք դիմել և ունենք այդ քայլերին դիմելու իրավունքը։ Սևծովի ափին գտնվող Սամսուն քաղաքում երկու շաբթի օրը կայացած նախընտրական հանրահավաքի ժամանակ հայտարարում էր Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Նշեմ, որ Մանբիջի խնդիրը պաշտոնական Անկարայի համար վերջին շրջանում առանցքային նշանակություն ուներ։ 80,000 բնակիչ ունեցող այս քաղաքը մի քանի տարի շարունակ գտնվում էր Իսլամական պետություն խմբավորման վերահսկողության ներքո, վերածվելով Թուրքիայից դեպի Սիրիա անցնող զինյալների գլխավոր թիկունքային կենտրոններից մեկին։ 2016-ի օգոստոսին քրդական ուժերը դուրս մղեցին իսլամիստներին այս շրջանից, հետագայում Մանբիջում տեղակայվեցին նաև ամերիկացի հատուկ ջոկատայինները։ Պաշտոնական Անկարան շարունակաբար պնդում էր, որ Մանբիջում գտնվող քրդական ուժերը պետք է դուրս բերվեն, քանի որ դրանք Թուրքիայի կողմից ահաբեկչական կառույց ճանաչված քրդական բանվորական կուսակցության սիրիական մասնաճյուղն են ներկայացնում։ Սիրիայի զինված ընդդիմությանը միավորող ազատ սիրիական բանակի տվյալներով թուրքական բանակի տանկային շարասյունները 3 են մուտք գործել Մանբիջի մերձակայք ռազմական ուղղաթիռների 7-ային ուղեկցությամբ։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի պնդմամբ թուրքական ստորաբաժանումներն առայժմ գտնվում են Մանբիջի արվարձաններում և մուտք չեն գործել քաղաքի կենտրոնական հատված։ Վարչապետ Բինալի Ելդրեմի խոսքով էլ Մանբիջի մերձակայքում գտնվող թուրքական ստորաբաժանումներն այժմ աշխատում են այդ շրջանում տեղակայված ամերիկացի զինվորականների հետ քրդական ուժերին վերջնականապես հեռացնելու համար։ Ընտրություններից հաշված օրեր առաջ մեկնարկած Մանբիջի գործողությունը կարող է դառնալ իշխող արդարություն և զարգացում կուսակցության գլխավոր կարոշչական հաղթատղթերից մեկը։ Ընդհանրապես պետք է նկատել, որ քրդական խնդիրը գնալով ավելի ու ավելի ակտիվ տեղ է զբաղեցնում Թուրքիայի նախընտրական արշավի օրակարգում։ Թուրք սոցիոլոգների իրականացրած վերջին հետազոտությունների համաձայն, եթե քրդերի շահերը ներկայացնող ժողովրդադեմոկրատական կուսակցությունը կարողանա հաղթահարել 10%-ի շեմը, ապա Էրդողանի կուսակցությունը և նրան միացած ազգայնականները չեն կարողանա հաջորդ գումարման խորհրդարանում մեծամասնություն ձևավորել։ Անցած շաբաթավերջին համացանցում հայտնվեց Էրդողանի և նրա կուսակիցների հանդիպման տեսագրությունը, որում Թուրքիայի նախագահը կոչ էր անում անել հնարավոր է քրդամետ կուսակցության մուտքը խորհրդարան կանխելու համար։ Ժողովրդադեմոկրատական կուսակցության հանդեպ մենք միանգամայն այլ մոտեցում պետք է որդեգրենք։ Ես չեմ կարող այս մասին փողոցներում բացահայտ խոսել, սակայն այստեղ փակ դռների ետևում դա հնարավոր է։ Եթե ժողովրդադեմոկրատական կուսակցությունը չկարողանա հաղթահարել 10%-ի շեմը, մենք շատ ավելի լավ վիճակում ենք լինելու, հայտարարում էր Էրդողանը։